ձեզ, ես Ստեփանի Բաքարեջանն եմ, հաճախում եմ վերին Շենգավիթի սրբոց առաքելոց եկեղեցու Կիրակնօրյա դպրոցը, այսօր ես ձեզ կներկայացնեմ մտահոգություն առակը։ Կանաչ բացատում խրճիթի կողքին նստած էր մի մտահոգ երիտասարդ, նայում էր սեղանին դրված մի կտոր հացին և նրա երկու կողմից մրճուններին, ովքեր քաշում էին իրենց կողմը և իրենց սաղամարում։ Մի ծերունի մոտենում է երիտասարդին, ասում. Մտահոգ ես երևում, մտածում ես, թե ինչպես իրականություն դարձեն նպատակները։ Նայիր սեղանին դրված հացին և նրա երկու կողմից մրճուններին, ովքեր քաշում են հացը և ամեն մեկը իրեն է համարում։ Նրանք այս հացը մի ամբողջ աշխարհ են համարում։ Ահա ես հիմա վերցնում եմ այս հացը և թափ տալիս մրճուններին, և այդպես էլ արեց։ Մրճունները խուճապահար փախչում էին։ Ձերունին վերցրեց դրեց գրպանը և ասաց. Ահա երիտասարդ, նայիր, այս հացը ոչ հիմա այս մրճունին է, ոչ էլ մյուսինը։ Եվ ահա ամբողջ աշխարհը, երկիրը, երկինքը Աստծո ձեռքում էր։ Ինչեր անես և ինչեր չանես, կյանքը և նպատակը Աստծո ձեռքում է։ Արդ խաղաղվիր և մի տխրիր, այլ մտածիր երկնքի արքայությունը ժառանգելու համար։ Երբ դա մտածես, ամեն ինչը քեզ ավելիով կտրվի։ Երբ ձերունին գնաց, երիտասարդը նայեց սեղանին դրված մի կտոր հացին և ասաց. Իրավ արդյոք, այս ամենն ո՞ւմն է։